Փաշազադեն տալիս է հրահանգ, բռնում են Բագրատ Սրբազանին։ Փաշազադեն տալիս է հրահանգ, հարձակվում են, թիրախավորում են հայ առաքելական եկեղեցու բոլոր հոգևորականներին։ Փաշազադեն տվեց հրաման, բռնեցին Միքայել Սրբազանին։ Չորրորդ անգամ Փաշազադեն խոսեց, այսօր հարձակվեցին Արագածոտնի թեմի վրա։ Այսինքն չի կարող 4 անգամ զուգադիպել։ 4 անգամ Փաշազադեի խոսքից անմիջապես հետո հանձնարարականը կատարվել։ Այդքան օպերատիվ եք, թմրանյութեր վաճառողներին այդպես օպերատիվ բռնեք։ Այդքան օպերատիվ եք, աղբի հարցը լուծեք։ Այդքան օպերատիվ եք, Երևանում օդը մաքրեք այդպես օպերատիվ։ Այդքան օպերատիվ եք, թանկացումների հարցը լուծեք։ Այդքան օպերատիվ եք, Արցախում պատերազմում օպերատիվ լինեիք։ Այդքան օպերատիվ եք, զինվորների սրբազան աճյունները կարտոֆիլի պարկերով հատակներին չլինեին ու չահաբեկեիք առանց այդ էլ ահաբեկված եւ այդ ամբողջ պատերազմը անցած հոգեբանորեն ծանր վիճակում ժողովրդին այդ կադրերով,